Noi ce mai sunt cântile hașul în teșul și în sor. Sau e un smecesc pe la sau în cotorul hepercel. Heto. Heto zorche viciacă. E în hasara cu ceamne. E viciacă și paterează măvelul. Asta nu. Asta e la șușin verțreți, care e pe vii verțeri. Heto. Cântile heteviana e araoțeană, e sa canura, sunt timte, sa chete heteviana. Rusa asta ni heto. Banacțel, bața trelvor, harabava, tasor, jamana cauzum, poți barzeva, chebecțel, beza ca vor și capitulați. Dus în gal. Vor fete, stă mena și o urti hârtiri, stă pana chete, sor haneți. Fizului cea capiți, micev, vană, zorchelea ca una. Ele sunt azar zorfa ca una, zeci zorchi, te apauvezi, dus pereți. Carmen ca apauvezi, dus pereți, te tău mergtăți, nici călnic, călnic, cotolvem, că mânam, nici călnic. Să cântire heteviana, ies arăut la cea cu etea Rusastana. Întunul mă vor gara bau, voși mi marci mâna lui duse în galis, bolorul. E tasoră, adelbejani ți-e cântărâm, te încă rus n-a cântărâm, duse în galis. Ce cara NATO i zorki het, n-ai omnic nero, zencă bolnă varu jenea, erec porțele mă apereați am ușa chem anem, irec bătălăm, ce-o să gau pe țaunem. Deci alții le-a ce apau în viață, doar aș gândi că am mirea poci câtă lucru. An hânarina. Să ia ea viceacă. Ies hin pălus, pălus el cu pălus, îți merg ce mă asta, nu? Uite, mă știu, stă ce mă n-ar ne ca heto. Lucă, arăcea-te-l e tabel. Carva, e paragaia meu, rusul Zencov a Pahovi, e tulta, n-ai un mic de nemătă, ar mă pohăt viceacă. Ies, dar, bierigoanița, sub sa, încă sa chetna, ես մնում եմ տեսակետ։ Հետները խոսում եմ 10 օր ժամանակ ուզում եմ ժողովրդը զորքնել հանել, ուրիշ ոչ մի բան։ Էլ 5 պլյուս 1 պլյուս 2 պլյուս 12 հետաքրքրում չի։ Եթե մարդ կլներ, ցանկանա մնան Ադրբեջանի կազմում այս տեղում ապրել, թող ապրել։ Ոչ մի կինո չես դիպելու տանը։ Այսօր մենք Ռուսաստանի հետ պետք է վերջնական խոսենք, որ ես տարածները հազում ենք, դուրս ենք բերում ժողովրդը թե զորք, կամ իրանք մեզ փոխում են։ Մենք պատկերացրու, որ ամբողջ արմիայում ունենք 2000 գրած, մի տասնքանի գաուբեց, որին ոչ հրետանավոր ունենք վրել, դաժե եթե 2000 տան հատ գրած, մենք չունենք մասնագետներ, որ դա կոմպլեկտավորենք աշխատացնենք։ 30-ականի օրա արտիլերիան կռվում է, բոլոր զոհվել են բեսպիլոտիկներով, հրետանով, սմերջով, ռակետներով, բանով, հրետանի չունենք, իսկ ստեղի մասնագետները, գեներալները և դուք պետք է իմանաք, որ եթե հրետանը չկա, ապա մեր պիխոտում ոչ կարած դուք բարձրացնես, ոչ կարած խնդիր ուտես։ Սխոյ ինքը այդ զինվորը տանել, ավտոմատը ձեզքին ասել, ատակա այս կինամ, առանց հրետանով պադավի տանելու պրասինիկին, անհնարին է։ Ես առաջարկում եմ վերցնել 10 օր վերադադար, բայց հստակ ձևակերպել, որ մենք ամբողջովին դուրս ենք գալիս։ Այդ դեպքում տեսնենք Ռուսաստանի քայլերը, ինքը հասցնում է զենքը, զինամթերք, ինքը այսօր 2000-ից ավել մարդ, որ ուզում են նայում մի գանցքը Ռուսաստանից, ինքը արգել իմ ատախ։ Այսինքն հասկանանք տեսակետը և մեր քայլերը անենք։ Իհարկե պաշտպանելով այն ինչ որ հլա ունենք, միջև այդ որոշումների պատասխանները ստանանք։ Սա իմ տեսակետն է։ Ռազմական առումով, որ ղեկավարությունը ռազմական թույլ է եղել, այսօր էլ թույլ է, չունենք հստակ խնդրելով են կամբատին կամ մեկին ասում գնա այս դիրքը կամ մյուս դիրքը, դեմարիզացված բանակա դա փաստ է։ Դա ոչ թե այսօրա հենց առաջի 2-3 օրվա պատերազմում դա տենցել երևացել է։ Սա է իրավիճակը։ Ես իմ տեսակետը ասեցի, ձևակերպել եմ, ասում եմ, 5 պլյուս 2 պլյուս չգիտեմ Ադրբեջանը կկաղնի, չի կաղնի, պետք է ռուսերի հետ դա խոսել, այդ հարցը, եթե իրանք ցանկություն ունենան զենք տեղափոխել, նորմալ զենք տալ, նորմալ հնարավորություններ ստեղծեն, մենք վիճակի ենք փոխել այդ անիվը։ Եթե իրանք չեն անում դա, պետք է ժողովրդը կոտորել, պետք է ժողովրդը թողել այդ զորքերը դիրքերում, շամփայ դառնալ։